Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, արդեն հայտարարվել է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը համաձայնացրել են խաղաղության համաձայնագրի տեքստը եւ մենք հայտարարել ենք, որ Հայաստանը պատրաստ է ստորագրել այդ համաձայնագիրը եւ այդ պահից սկսած Հայաստանի խորհրդարանական ընդդիմությունը մասնավորապես կատաղի պայքար է սկսել խաղաղության օրակարգի եւ խաղաղության համաձայնագրի հնարավոր ստորագրման դեմ։ Եվ ինչու է այսպես ի վերջո։ Ինչու է ընդդիմությունը այսքան կատաղի պայքարում խաղաղության օրակարգի եւ խաղաղության հեռանկարի դեմ։ Բանն այն է, որ ընդդիմության երկարամյա գաղափարաբանությունը կառուցված է եղել պատերազմի գաղափարախոսության վրա։ Հայաստանյան ընդդիմությունը, հարգելի գործընկերներ իշխանության եւ ընդդիմության, խնդրում եմ ավարտեք ձեր սրտառուչ խոսակցությունը, ես դա ողջունում եմ, բայց թույլ տվեք ելույթները շարունակվեն, հետո դուք շարունակեք։ Պարոն Դանելյան, կարող եք նստել մեր օթյակում, համեցեք։ Մենք ողջունում ենք ձեր գալուստը մեր օթյակ, բայց խնդրում եմ թույլ տվեք ավարտել։ Հուսամ ժամանակս կպահպանվի, սիրելի պարոն Արշակյան։ Հարգելի գործընկերներ, ընդդիմությունը իշխանություն եղած ժամանակ Հայաստանում ստեղծել է պատերազմի գաղափարախոսություն եւ պատերազմի արդյունաբերություն։ Եվ ըստ էության պատերազմի գաղափարախոսության այսպես հոսքագծի վրա ընդդիմությունը մեր հասարակությանը, մեր հանրությանը հրամցրել է պատերազմի մշտական վտանգի այդ դեմոկլյան սուրը։ Եվ դա արդյունահանել է ինքը այդ վախը։ Այդ պատերազմի գաղափարախոսությունը մեկ այլ կարևորագույն սյունի հետ եղել է այդ իշխանության, ուրեմն երկու սյուն են եղել այդ իշխանության պահպանության համար։ Մեկը պատերազմի արդյունաբերությունն է եղել, մյուսը գողապետությունը։ Որովհետև ինչ էր պետք ասել մարդկանց, պետք էր ասել, որ դուք պիտի հանդուրժեք ամեն ինչ, որ թե չէ հանկարծ կլինի պատերազմ։ Եվ այդ վախի վրա պետք էր շարունակել սեփական իշխանության վերարտադրությունը։ Ու հիմա ինչ է տեղի ունեցել։ Այն ընդդիմությունը, որը հասկանում է, որ Հայաստանը շանս ունի խաղաղության, հասկանում է, որ դրանով վերջնականապես ջախջախվելու է սեփական գոյության գաղափարաբանությունը, որ ջախջախվելու է գողապետության եւ պատերազմի գաղափարախոսության վրա կառուցված Հայաստանի հայ ժողովրդի տասնամյակներով հարստահարումը եւ տասնամյակներով կառափնարան տանելու քաղաքականությունը։ Եվ ընդ որում, այս հայեցակարգը շատ հմտորեն տեղափոխվել է նաև թիմ ընտրությունների համատեքստ։ Մենք այսօր տեսնում ենք, որ Գյումրիում որոշ ուժեր, որոնք որ հանդիսանում են գողապետության կարկառուն ներկայացուցիչները, ձեռքի տված այն ուժերի հետ, որոնք այսօր մարտնչում են խաղաղության հնարավորության եւ խաղաղության օրակարգի դեմ, փորձում են Գյումրին դարձնել որպես ցածկահարթակ Հայաստանում խաղաղության օրակարգը տորպեդահարելու, Հայաստանը վերջնականապես եւ մշտապես պատերազմի արդյունաբերության ճիրաններում պահելու համար։ Եվ ես ուզում եմ, որ նաեւ մեր գյումրեցի, մեր փարաքյարցի, սիրելի հայրենակիցները շատ լավ հասկանան, որ այս ընտրությունները միայն բակի, փողոցի, կոմունալ տնտեսության քաղաքային ընտրություններ չեն։ Այսօր նաև այս ամբիոնից հնչեցին ելույթներ այդ մասին։ Հնչեցին ելույթներ խաղաղության օրակարգի դեմ եւ հնչեցին ելույթներ Գյումրիում քաղաքացիական պայմանագրի դեմ։ Այն մարդիկ, ովքեր որ արդեն քանի տարի ցանկանում են Հայաստանում զավթել իշխանությունը, պարալիզացնել հնարավոր խաղաղությունը, հայ ժողովրդի Հայաստանի պետության ինքնիշխանությունը կրկին դնել կառափնարան, ահա այդ ուժերը այսօր հնարավորություն են փնտրում այդ բանն անելու Գյումրու ընտրություններով։ Ես խնդրում եմ, որ մեր սիրելի հայրենակիցները, գյումրեցի, ովքեր որ պիտի գնան ընտրատեղամաս, հասկանան, որ իրենց քվեարկությամբ իրենք լուծելու են ոչ միայն քաղաքային խնդիրներ, իրենց քվեարկությամբ իրենք պաշտպանելու են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, Հայաստանի Հանրապետության պետականությունը, Հայաստանի ազատությունը եւ իրենք քվեարկում են շատ ավելի մեծ գաղափարի համար, քան թե պարզապես քաղաքային իշխանությունն ու քաղաքային տնտեսությունն է։ Եվ ես հավատում եմ մեր գյումրեցի եղբայրների եւ քույրերի եւ մեր փարաքյարցի եղբայրների եւ քույրերի շրջահայացությանը, պետականա մետությանը եւ
ճիշտ ընտրությանը, շնորհակալություն։